Հայաստանի Հանրապետության վարչապետի 2021 թվականի հունվարի 15-ի որոշման համաձայն Սյունիքի մարզում առկա և հնարավոր խնդիրների բացահայտման և օպերատիվ արձագանքման ուղղությամբ տարվող աշխատանքները համակարգելու նպատակով ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Աշխատանքային խմբում ընդգրկված են Հայաստանի Հանրապետության պետական գերատեսչությունների ներկայացուցիչներ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը ներկայացնում է ոստիկանության պետի տեղակալ Արթուր Մարտիրոսյանը։ 2021 թվականի հունվար ամսից բավականին արդյունավետ աշխատանք տարվել է միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից։ Ոստիկանության առջև դրված խնդիրները մինչ օրս ոստիկանները բացահայտ իրականացնում են։ Սյունիքի մարզում խնդիրները բազմաթիվ են։ Գլխավոր խնդիրը անվտանգությունն է։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու ենթակա Սիսիանի, Գորիսի, Կապանի, Քաջարանի, Մեղրիի, Ագարակի տարածքային բաժինների ու բաժանմունքների ծառայողները համագործակցելով ուժային մյուս կառույցների աշխատակիցների հետ Սյունիքի մարզի բնակավայրերում 24-ժամյա ռեժիմով ապահովում են քաղաքացիների անվտանգությունը։ Ոստիկանները շուրջօրյա ծառայություն իրականացնում ինչպես հսկիչ անցագրային պահակակետերի միջոցով, այնպես էլ շրջիկ ծառայությունների միջոցով։ Հսկիչ անցագրային պահակակետերը տեղակայված են Կարմրաքարշ, Դավիթբեկ, Ճակատեն 1, Ճակատեն 2 որոտան հատվածներում։ Հսկիչ անցագրային կետերում ծառայություն են իրականացնում մարտական հանդերձավորմամբ ոստիկաններ։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից դրական եզրակացության հիման վրա ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ենթակա տարածքային բոլոր բաժիններին տրամադրվել են ծառայողական ամենագնացներ, տեղադրվել են անհրաժեշտ բոլոր պայմաններն ապահովող ու կահավորված հենակետեր, տարածքային բաժինները վերազինվել են տեխնիկական միջոցներով։ Դրանից բացի ոստիկանական շրջիկ ծառայություն է իրականացվում Սյունիքի մարզի Խոզնավար, Խնածախ, Վաղատուր, Ճակատեն, Ծավ, Շիկահող, Ներքին Հանդ և այլ բնակավայրերում։ Հսկիչ անցագրային կետեր են տեղակայված նաև Երևան-Կապան ճանապարհի մի քանի հատվածներում։ Այս կետերում տարածքային բաժինների ոստիկանների հետ ծառայություն են կատարում նաև ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության Գորիսի բաժնի ու ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի և ուղեկցող հատուկ վաշտի ծառայողները։ Հսկիչ անցագրային կետի ծառայողների կողմից իրականացվում է երթևեկության կարգավորում, ուղեկցումներ, ինչպես և նախազգուշացնում են վարորդներին սահմանային անցակետերի տեղակայման և այլընտրանքային ճանապարհների երթևեկության ուղղությունների վերաբերյալ։ Ճանապարհային ոստիկանների հատուկ ծառայության շնորհիվ ապահովում է նաև տրանսպորտային միջոցների անվտանգ երթևեկությունն ու իրականացվում են ուղեկցումներ։ Ուսումնասիրելուց հետո աշխատանքային խմբի կողմից դրական եզրակացություն է տրվել, նաև ձեռք բերել նոր բաժնի մասնաշենք, որը տեղակայված է Մեղրի քաղաքում։ Այդ աշխատանքները նախագծման աշխատանքները նորից պլանավորվել է, պատվիրվել է, որպեսզի իրականացվի։ Մոտ ապագայում ոստիկանության Մեղրիի բաժինը կունենա նոր, հարմարավետ ու որակյալ ծառայություններ մատուցելու համար անհրաժեշտ բոլոր պայմաններով հագեցած մասնաշենք, որտեղ կտեղակայվեն նաև ոստիկանական այլ ծառայություններ։ Միջգերատեսչական աշխատանքային խմբի կողմից ուսումնասիրվել է Սյունիքի մարզի ոստիկանությունում առկա մի շարք այլ խնդիրներ և դրական եզրակացությունները տրվել աշխատանքային խմբի կողմից Սյունիքի մարզի փորձագիտական բաժանմունքի ծառայությունը արդիականացնելու առումով։
Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության փորձագիտական բաժանմունքը հնարավորություն կունենա անօդաչու թռչող սարքերի միջոցով զննելու հանցագործության դեպքի վայրը։ Բացի այդ, հնարավոր կլինի տրանսպորտային միջոցները համադրելով հետազոտել ճանապարհատրանսպորտային պատահարի ծագման մեխանիզմը, պարզաբանել հետքերի ուղղությամբ տրանսպորտային միջոցների շարժման հետագծերը եւ այլն։ Սյունիքի փորձագետները կկարողանան գազային քրոմատոգրաֆով կատարել թմրանյութերի հետազոտություն եւ նյութերի քանակական հաշվարկ։ Ոստիկանության Սյունիքի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումները այս պատվաբեր առաքելությունն իրականացնում են իրենց անմիջական պարտականություններին զուգահեռ։ Ոստիկանները կանխում եւ բացահայտում են հանցագործություններ, պահպանում հասարակական կարգն ու անվտանգությունը, ապահովում անվտանգ երթևեկություն եւ այլն։ Ոստիկանության կողմից իրականացված բարեխիղճ ծառայության արդյունքում մինչ օրս տեղակայված վայրերում նշված երթուղիներում արտադրած միջադեպեր չի գրանցվել։ Բացաշ կերպով իրականացվել է ծառայությունը, ապահովել է հասարակական կարգի անվտանգություն եւ բնակչության անվտանգությունը, որը շարունակական բնույթ է կրում։ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է։ Եվ ոստիկանության գերնպատակն է ապահովել բնակչության անվտանգությունը, կանխել անցանկալի միջադեպերի հնարավորությունը, իրենց ներկայությամբ ու ծառայությամբ հավաստել, որ ինչպես հանրապետության ողջ տարածքում, այնպես էլ սահմանային գոտիներում հանրության կենսագործունեությունն ու քաղաքացու ապահովությունը ոստիկանության ամենօրյա աչալուրջ պաշտպանության տակ է։ Բարի եւ անփորձանք ծառայություն ոստիկաններին։ Դեկտեմբերի 20-ից ոստիկանության օպերատիվ եւ արտաքին ծառայության ստորաբաժանումներն անցել են ուժեղացված ծառայության, նախատոնական, տոնական ու հետտոնական օրերին հանցագործությունների ու հասարակական կարգի խախտումների կանխման եւ բացահայտման նպատակով։ Հասարակական անվտանգության ապահովման, քրեական ոստիկանության, պետական պահպանության գլխավոր վարչությունների, ոստիկանության Երևան քաղաքի եւ մարզային վարչությունների ու տարածքային ստորաբաժանումների, բարեկային ծառայության Երևանի գնդի եւ ճանապարհային ոստիկանության ծառայողներն ուժեղացված ռեժիմով ծառայություն կիրականացնեն առևտրի կենտրոններում, շուկաներում, տոնավաճառներում ու դրանց հարակից տարածքներում, արագ արձագանքելով ցանկացած ահազանգի։ Բացի այդ, ոստիկանության ծառայողները կիրականացնեն նաև բացատրական աշխատանք հրագործական արտադրատեսակների օգտագործման հետևանքով հնարավոր դժբախտ պատահարները, ինչպես նաև արգելված ժամերի դրանց օգտագործման դեպքերը կանխելու համար։ Առանձնահատուկ ուշադրություն է դարձվելու ճանապարհային երթևեկության կանոնների պահպանմանը։ Այս համատեքստում բարեկները մայրաքաղաքում ճանապարհային ոստիկանները մարզերում իրականացնելու են 24-ժամյա հսկողություն։ Ուժեղացված ռեժիմով ծառայությունը տևելու է մինչև գալիք տարվա հունվարի 7-ը։ Բարեկային ծառայության Երևանի գնդի ոստիկանները շարունակում են հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ամենօրյա միջոցառումները։ Դեկտեմբերի 13-ից 20-ն իրականացված ծառայության արդյունքում բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1568 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 254 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ վիճակում մեքենա վարող 102, առանց վարորդական վկայականի 337 անձ, 120 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 4-ը առանց համարանիշերի, 2-ը փոխարինված համարանիշերով, 2-ը ժամկետանց ժամանակավոր համարանիշերով, 26-ը ստանդարտին չհամապատասխանող հաշվառման համարանիշերով, 154-ը առանց ապապայմանագրի։ Բացի այդ, բարեկները տարբեր հանցագործություններ կատարելու կասկածանքներով ոստիկանության Երևան քաղաքի վարչության տարածքային ստորաբաժանումներ բերման են ենթարկել 37 անձի, հայտնաբերելով 8 հետախուզվողի։ Հասարակական կարգի պահպանման ու ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ուղղված միջոցառումները կրում են ամենօրյա բնույթ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները դեկտեմբերի 13-ից 20-ը մարզերում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 4997 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 51 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ սթափ 56 առանց վարորդական իրավունքի վկայականի 10 անձ, 50 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 92-ը թաղանթապատված դիմապակիով, 1-ը առանց համարանիշերի, 75-ի համարանիշերը փակցված են եղել ոչ սահմանված հատվածում։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։